եսին քсел, այսպես առith ունենալով, այսպես կենթանի երես ար երես դես տեսնելու շնորհավորում եմ շատ։ Ճիշտ ասած, ոչ միայն այս մի ամսյակի կապակցությամբ, այլ այն պատճառով, որ դուք ծնվել եք, որ աստծո կամքը եւս մեկ անգամ կատարվել է այս երկրի վրա, որովհետեւ դուք ծնվել եք որ ձեր սեփական Բույդը եւ գույնը եւ ոստո համն ու քաղցրությունը տարած է կես երկրի վրա ուր╚ որ կլինեք ունենալով երկու տղա երկուսն╚ ունեն նույն մայրը նույն հայրը բայց երկուսն╚ տարբեր են ուր մնաց մենք որ նույն ընտանիքներից չենք ֆիզիկական ընտանիքներից բայց ունենք մեկ հայր մենք թե նման ենք եւ թե տարբեր ենք յուրօքոնչուրս ունի իր ցործը անելու էս աշխարի մեջ էս կյանքում դրա համար Մեզանից գիտեք ինչա սпасվում, Աստված ինչա ակնկալում, ուղակի փնտրել իրա կամքը, ուղակի փնտրել իրա երեսը։ Հասկանալ, թե որն է այդ գույնը, որն է այդ դերը, որ մենք ունենք։ Ամեն, Աստված աշնից շատ։ Մի հատ հարց տամ ու շառնակենք, քանիսն են այստեղ, որ ամուսնացած չեն։ Ահա։ Բնականաբար մնացածն են ամուսնացած են։ Դրա մո բնականը շատ լោក այսօր ճիշտնասած տարբեր լեզուներում կան հարմար բարեր, որիբոր այդ որ բառը օգտа գործում ես նկատի ունես թե աղչիկ ճամսնացած եւ թե կին որ ամսնացածա բայց հայերենում մի քիչ շատ խիստ է այդ սահմանապահ սահմանազատումը կամ աղչիկ կամ կին հիմա եկեք մի բան պայմանավորենք եւ որ կասեմ կին մենք հասկանանք իգական սեռի ներկայացուցիչ ընդհանրապես եւայի ցեղը որ ստեղծվելա։ Եվան ինքը եւ իր հետեւ որ իր իգական սեռի շարնակությունը։ Հենց որ ասեմ, կին ուրեմն նկատի ունենք թե աղջիկին, աղջիկը կինը իր բոլոր ստատուսներով ինչ որ կունենա այս երկրի վրա կլինի դուստր, կլինի աղջիկ, կլինի հորս, կլինի սկեսուր, կլինի մայր, կլինի տալ, կլինի, էլ ինչ են դնում։ Մորակույջ Այո, ինչ ինչ որ կլինի, ինչ որ կopatkeratsnek։ Ամեն։ Չէ, կարևորը լավបាន պատկերացնենք։ Է, այս աշխարը ո՞մեն ինչ լղոզում է։ Այս աշխարը այնքան հետաքրքիր է, նայում és ու տեսնում ո՞նց է սատանան տարբեր գաղափարախոսություններով ու տարբեր միջոցներով ջնջում սահմանները։ Ամեն ամ բան լուզվումա, ճիշտը խառնվումա սխալի հետ, սխալին ճիշտ են ասում, ճիշտին սխալ են ասում, արթարին չար են ասում, անիրավին արթար են ասում։ Խառնումա դերերը։ Այսօր էս աշխարհը փորձումա ամեն ամ բան խառնի, մեզ մենք բոլորս էլ լավ գիտենք, չէ՞, տոլմայի ֆարշը։ Այսինքն մի հատ տոլմայի ֆարշա ուսում սարքի, ամեն ամ բան խառնած, ամեն բան իրար հետ միքսված։ Ու մեկնա նպատակը, որպեսի բերի վնաս եւ վտանգներ եւ կորցանում թե մեզ համար եւ թե այս աշխարհի աշխարում ում էլ որ հանդիպենք ում կյանքում էլ մենք ազացություն կթողնենք հիմա մի օրինակ բերեմ իմ ձերքում սա էլեկտրոնիկա է սա ստեղծված չի սկուտեղ լինելու համար մենք կարող ենք օգտագործել որպես սկուտեղ դրա վրա բաժակներ դնել կամ չգիտեմ ամանով կերակուր դնել կարող ենք անել բաց երկուսն էլ վնաս են կրելու երկուսն էլ վնասվելու են թե էլեկտրոնիկան եւ թե գավաթները ինչ եմ ուզում ասել իրելի քույրեր որ երբոր սատանան ուզում ախառնել մեր ինքնությունը ուզում ա լղոզել մեր դերն ու նշանակությունը այն ինչ որ աստված ստեղծելա որ մենք պետքա լինենք նպատակը մեկնա որ կորցանի մեզ եւ կորցան ու բերի նաեւ այս աշխարհում գործանում բերի մեր ընտանիքերում աշխարում հնչում են տարբեր ձայններ տարբեր միջոցներով մեդիա, սոցանցեր, ինտերնետ, մուլտֆիլմներ, ֆիլմեր, երաժշտություն, և, ընտանիքի ձայն, ծնողի ձայնը, աշխարհի ձայնը, կես շրջապատող կող ընկերների հասարակական ձայնը ու այդ ձայները տարբեր են, գիտես։ Այն ձայնը, որ համագործակցում է աստծո հետ միշտ ճշմունություն է բերելու մեր կյանքում։ Բայց այն ցայնը, որ չի ճանաչում Աստծուն, միշտ կործանում եւ վնասաբերելու գիտակցաբար կամ անգիտակցաբար մեր կյանքերում։ Գիտեք, երբ որ մի մշակույթի մեջ ես մեծանում, մի քիչ տարանջատելը ավելի դժվար է լինում, որովհետեւ դու այդտեղ մեծացել ես, քեզ համար այն ինչ որ կատարվում է քո շուրջը, քո մշակույթում, քո սովորություններում, քեզ համար սովորական է։ Նորմալ է դա, բայց երբ որ դու գնում ես մեկ այլ երկիր ու առնչվում ես մեկ ուրիշ մշակույթի հետ, քես համար տարբերությունները շատ ակնհայտ են դառնում։ Մի օրինակ բերեմ։ Լիբանանում, ես Լիբանանը կոճում եմ մշակույթների խաչմերուկ։ Այնտեղ ապրում ա մոտավորապես, եթե չեմ սխալվում, 6-ից 7 միլիոն մարդ, տարածքը Արցախի տարածքից ավելի փոքր է, եւ մոտավորապես 1 կեսից 2 միլիոնն են միայն լիբանանցիներ։ Մնացած մի քանի միլիոնը եկել են երկիր աշխատանքի համար տարբեր տեղերից Շրիլանկա, Ֆիլիպիններ, Ինդոնեզիա, որտեղից ասես, կտեսնես տարբեր աշակույտներ եւ երբ որ դու տեսնում ես իր, դու մի բան ես հասկանում, որ ամեն մեկի համար իր աշակույտի մեջ وارվելը ճիշտ է Մի մշակույթում ընդունված է մի հակոստի ձևը, մյուս մշակույթում ընդունված է 1 այլ հակոստի ձևը, մի մշակույթում ընդունված է, որ կանaik պետքա լինեն նսեմացված, իրենք ցայն պետքա ճունենան։ Ես կարծում եմ դուք հասկանում եք, որ մշակույթի մասին է խոսքը։ Այլադավան մշակույթի, որ կինը զրկված է կրթության իրավունքից, կինը զրկված է ցայնի իրավունքից, կինը միայն սերունդը շարունակելու միջոց <a>նայվում։ Եվ կինը միայն տանը պետքա Ամեն ինչ կողի կփահին, ամեն ինչ այնպեսանի, որ ամուսնուն լավ լինի։ Սա մի մշակույթի ծայրահեղություն, որ նսեմացնում ու ջարդում են կնոջը։ Կնոջ դերը, կնոջ պարգևները, միջայլոց այն ամփոխարինելի պարգևները, որոնք որ տղամարդիկ իրապես ունեն։ Եվ մենք էլ իրապես ունենք տղամարդկանց պարգևների կարիքը։ Մյուս մշակույթի մեջ կնոջը տրված են այնպիսի իրավունքներ եւ իրավասություններ, որ հանդգնության եւ ամբարտավանության աստիճանի ահասնում։ Մի երևույթ ֆեմինիզմ, որ կոչվում է։ Ճիշտն ասած, այդ շարժումը սկսվեց որպէսի կանանց իրավունքները վերբարձրացնել եւ կինը ջարդված, ճղխլված վիճակից կարողանալ իր գլուխը բարձրացնել, բայց դա վերաճեց ժամանակի ընթացքում մի այնպիսի բանի, որ դուք ինքներդ արդեն գիտեք։ Ես ֆեմինիզմը սահմանում եմ այսպես։ Ֆեմինիզմ ոչ այլ ինչա, քան կնոջ dery ինքնաբարծացում առանց Աստծո։ Խախտելով այն սահմանները, որ Աստված դրել այն կարմիր գծերը, որ Աստված դրել է կնոջ համար։ Աստված հենց ինքը բարձրացնում է մեր ինքնագնահատականը իր խոսքի միջոցով, մեր արժեքը։ Բայց երբեք չի ոտնահարում այն սահմանները, որ ինքը գծել է մեզ համար, եւ երբեք

Նա Տերամուսիներին ինչպես հարսը Քրիստոս հնազանդ է, եկեղեցին հնազանդ է Քրիստոսին, եւ մի քանի խոս ներքև ասում է՝ իրար հնազանդ յեգեք Տիրոջ վախով։ Դրա համար էսոր Սատանան այդ ամեն ինչը փոխում է։ Գիտեք, Լիբանանը մի մի մշակույթա որտեղ հիմա ասեմ, ձեզ համար པարս կդառնա Հեզաբելը Լիբանանի Սիդոն քաղաքի իշխաններից մեկի աղջիկներ։ Եվ հարս գնաց Իսրայել Աքաբ թագա կանոնցյան գնաց, ակապ թակավորին։ Գիտիք, ինչքան ըն, ընտանիքներ կան այնտեղ, որ դու նկատում ես այդ ոգու ազդեցությունը։ Նկատում ես, նայում ես, որ տղամարդու ձայնը իջած է։ Տղամարդու առյուծի բաժին ձայնը, առաջնորդական ձայնը իջած է։ Կանայք ղեկավարում են։ Կանայք իրենց ընտանիքերին առաջնորդում են, եւ ամուսինները չգիտեմ որ երրորդական դերում են գտնվում իրենց ընտանիքներում։ Եվ դու տեսնում ես, որ սա մի մշակույթ էր, որտեղ Հեզաբելը հենց այդ մշակույթը տարավ եւ դրեց Իսրայել ժողովրդի մշակույթի մեջ եւ մեծ կորցանումներ բերեց եւ այսօր էլ մենք գիտենք Հեզաբելի ոգի կոչվող այդ ոգին Երևույթը։ Լիբանոնը շատ հետաքրքիր ձևով, բայց և, ասում ենք, որ կռատունը ենտեղ կա բահաղի տաճարը հսկայական բահաղի տաճար ինչեվ այսօր պահպանված է այնտեղ գիտենովա մողոքը ընտեղ աստարովթի աշտամունքնա ելել ռիզաբել աստարովթ մողոք հետ, աստարով այլ, հեզաբել, աստարովդ, բահաղ ու նայում ես այդտեղ ապրող ժողովրդի համար սովորական է իրਾਂց մշակույթը բայց մենք երբոր Գոլիսենք տիրոջը եւ տիրոջ լույսին մեզ համար մի հարց ա բարձրանում։ Որ կա մի մշակույթ, որից մենք ընկանք։ Կա աստվածային մշակույթ, որից մենք ընկանք։ Եթե մի պարտեզում դրված է այս մշակույթը, որից մենք ընկանք եւ մենք պետք է ձգտենք այդ մշակույթին։ Եթե մի պարտեզի աստծո մշակույթը, որ աստված բացատրում ա մեզ սիրելի քույրեր, աստվածաշնչի միջոցով սուրբ մշակույթ ա, ապար կեşt մշակույթ ա։ Հարգող հարգանքով լի մշակույթա, կյանք տվող մշակույթա։ Մշակույթա ուր որ ծաղկում են, մշակույթա ուր որ զարգանում են, մշակույթա ուր որ դիմացինին օկնում են, մշակույթա ուր որ քույրերով իրար նկատмам թև ու թիկունք են իրար։ Մշակույթ որտեղ չկա մրցակցություն, նախանց պայքար, նմանատիպ բաներ, որ ես աշխարում մենք կտեսնենք։ Սամի մշակույթա որ պատվում է տիրոջը։ Սոմի մշակույթը, որ երեխաներին մեծացնում է տiroջ երկյուղով։ Սոմի մշակույթը, որի փափագը տերն է։ Եվ Օստոց այսօր բարձրացնում է, բարձրացնում է իր կանչով եւ կոչով իր կանանց եւ աղջիկների այդ բանակը, որոնք անկոտրում, անկոմպրոմիսային, կկանգնեն Աստծո խոսքի համար։ Կապ չունի մեր շուրջը ինչա ընդունված եւ ինչն է նորմալ, եթե դա հակասում է Աստվածաշնչին, ուրեմն դա Նաև պետք է հակասի մեզ ու մեր այությանը։ Պետք է չվախենանք տարբերվելուց, որովհետև լույսը խավարում միշտ էլ տարբերվում է։ Խավարը խավարը լույսի վրա միշտ էլ հարτσակվում է։ Ուր էլ որ լինենք, լինենք դպրոցում, լինենք համալսարանում, լինենք մեր շրջապատում, մեգ կործելուց նկատել ենք ինչքան համարծակ եւ հանդուգն են իրենք։ Ո՞չ էլ ամաչում են, ո՞չ էլ գլուխ են կախում, բայց մենք Աստծո խոսքի համար միթե պիտի մեր գլուխը կախենք կամ գնանք կոմպրոմիսի։ Նորում էսուր ինչ եւ քո իմ եւ քո արժեք որպես կին որպես գիտենք որ կինը սերունդների սերունդներ մեծացնող այդ օղակն է այո տղամարդը նույնպես իր ազդեցությունը ունենում է երեխաների մեծացման հարցում բայց հիմնականում կինն է կիննո փոխանցում այդ արժեքները կիննա դասի արაკում նկատել եք միտեղ երբ որ երկու տարբեր ազգերից ամուսնությունն է լինում հիմնականում երեխան ավելի լավ իմանում է մամայի մամայի լեզուն Հիմնականում այդպես էլ լինում։ Դրա համար մենք որպես կանայք, որպես փոխանցող արժեքների փոխանցող, մենք ունենք մեծ պատասխանատվություն ճանաչելու մեր արարչին։ Ճանաչելու, որ Աստված հենց ինքը ստեղծեց մեզ եւ հենց ինքն էլ դրեց նշանակություն եւ ծեր մեր ուսերին։ Մենք մի քիչ ներքև արդեն որ գնանք, գնայինք դա։ Իսկ այսօր Աստված աշխարհը մեզ ապարտadırումա իր ճափանիշները։ Խիղտում էս ճապանիշներով եւ այդ ճապանիշները մեկին նսե մոծնում կոտրում ջարդում կործանում են միուսին բարձրացնում են ինքան թեւեր են տալիս որ էլ սկսում է չնկատել կողքի կողքի կանգնողներին եւ կողքից գնացողներին արտակինի ճապանիշներ հակոստի ճապանիշներ warka գծի ճապանիշներ արժեքների ճապանիշներ խոսելա ձեվի ճապանիշներ պահելա ձեվի ճապանիշներ ճապանիշներ որոնք հերացված են աստուց եւ կապ չունեն նրանք Աღերս անգամ ճունեն Աստծո խոսքին։ Շատ մի հատ հայտնի բան կա, չէ՞, ասում է, եթե դու երեքային սովորացնում ես, որ 2 երկու, անգամ 2-ը 4-ը, կյանքում ոչ ոք նրան չի համա չի համոզի, որ դա 5-ա կամ 3։ Դամար, եթե մենք սովորած ենք Աստծո խոսքի ճշմարտությունները եւ հարատեւ քայլում ենք Աստծո լույսի մեջ, մենք ոչ ոք չի կարողանա խափի չի կարողանա ինչ որ բան մեր ուսերին ավել դնի, քան որ պետք է, եւ պակասացնի այն, ինչ որ պետք է։ Մենք կը ըրում ենք պատասխանատվություն ձևավորելու եւ փոխանցելու հենց այդ մշակույթը Աստծո։ Եւ մենք Աստծո դուստրերն ենք, մենք այս աշխարհի դուստրերը չենք։ Մենք կը ըրում ենք Աստծո դընդ ենք եթե որ մի երեխա իր ընտանիքի համեմատ իրեն չի ողանում, որ ճանաչում են ծնողներին, ասում են լիսի ոնց որ ձեր ընտանիքից չլինի։ Նույնը մենք, մենք պետքա մենք ապրենք, ողանանք այնպես, որ մեր միջոցով տեսնեն Հիսուս Քրիստոսին։ Մեր միջոցով մեր աղջիկները, մัทքաշ, մեր ամուսինները, մեր զգեսուրները կամ մեր հարսները, մեր տալերը, մեր Օմեն ով որ կա, ով որ կամ է շուրջը, Հիսուսին պետք է տեսնի։ Եմեն մեզ մենք, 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 մենք բոլորս էլ գիտենք, որ դա հեշտ չի։ Դա իроք է, չի, որովհետև հարցակումները եւ խավարը շատ են ճնշում։ Օմեն բան անում ա որ մեզ հերացնի Աստուծոց, Աստեն ինչ կոչվում ա Աստված, Աստվածային էություն, Աստվածային արժեքներ, եւ եթե դուք տեսնում եք, մեր կա, կարելի ասել Հորհրտանիշը այս կանանց հավաքույթների ծառնա։ Ինչու ենք հատուկ ընտրել ծառ, որի արմատները հստակ երևում են եւ նաեւ ճյուղերի վրա բար գුණավորում ունեցող տերևները։ Ինչու ենք սա ընտրել, որովհետեւ menk-el կանայքսել նման ենք ինչ որ առումով մեր կյանքը նմանա սրան։ Մենք արմատներ ունենք։ Այդ արմատները, եթե ถุนավոր ջրեր են խմում, ถุนավոր մտքերից են օկտվում թունավոր միջավայրում են իրենք իրենց շրջապատում մենք հույս ցող ունենանք որ նրա բունը ճուղերը եւ տերևները առողջ կլինեն եւ մենք ունենանք այն պատուղը որը որ ուզում ենք բայց երբ որ մեր արմատները խմում են կյանքի ջրերը մեր արմատները ստանում են այն վիտամինները որ աստված ամեն որ ինձ եւ քեզ համար պատրաստել է երբ որ մենք մեր աչքը բացում ենք։ Աստված գիտի մեր կյանքի օրերը, Աստված գիտին փորձությունները։ Աստված գիտի այն ամենը, ինչ որ գալու է մեր առաջ եւ նա նախորոք է պատրաստում այդ ամեն ինչը մեզ համար։ Բայց եթե մեր արմատները նրա մեջ չեն, մեր արմատները նրա ջրերի մեջ չեն, մեր արմատները, մեր ինքնությունը նրա մեջ չի, մենք цоխում ենք ունենալու մեր ընտանիքում երեխա մեծացնելիս ամուսնանալիս որպես մեծ օրինակ լինելիս նայեք մեր կյանքի ցանկացած բնակավար ուր որ կա խնդիր ուրեմն կա շեղում կյանքի ջերերից որովհետեւ գիտեք երեխան պորտալարով կապված է չէ՞ մորը մի բարակ անոթ հերիքա խցանվի երեխայի մոտ կենսական նշանակության օրգանները կարող են լուրջ արատներով զարկանալ ընդtoml men mi parak mazanot կամ երակ կամ անոտ նույնն էл մեր աստծո հետ կապնա մեր կյանքում առաջացած խնդիրները դրանք աստծո խոսքից մեր շեղումներն են չեմ խոսում այն հարցակումների եւ այն ճնշումների մասին որ որպես հավատացյալներ մենք կը ըսենք որպես բարի զինվորություն անողներ ոչ այլ խոսում եմ այն սխալ բաների մասին որ յուրախանչուրիս կյանքում կա Յուդա քանչուրս անխտիր մեր պայքարի տեղերն ունենք։ Անխտիր մեր շտկվելու տեղերն ունենք։ Մինչև Հիսուս Քրիստոսի գալստիանորը ողոս առակյալն ասում է, մինչև փողի փճելը մեկ անգամ էլ ասում է, կը փոխենք, կը կեր պարանա փոխվենք։ Նրա նման ու նրա պես կլինենք ու գնանք գնանք նրա հետ։ Մինչև դա մենք աշխատանք ունենք անելու։ Դամը շատ կարևոր է, որ ի՞նչն է, ով է մեզ պատմում թե ով ենք մենք։ Գիտեք, կվողվեն� կյանքում Շատ աղջիկներ էստ է տեսնում կոտրված, ինքնագնահատականի պակասով, եւ մի քաղցր խոսքից այնպես են իրենք իրենց լավը զգում, որ դու հասկանում ես, որ ճիշտ process-ներ չեն կատարվել։ Եթե մենք գիտենք Աստծո մեջ հայտնություն ունենք, որ մենք թանկ ենք, որ մենք արժեքավոր ենք, մես համար Հիսուս Քրիստոսը թա, խաչվեց ու թափեց իր սուրբ արյունը։ Որ տերը մեզ ստեղծելա ոչ թե նսեմացած կոտրված ջարդված խոսերի, tag կքած լինելու, այլ վայելելու իրեն իր ազատությունը եւ երջանիկ լինելու մեր ընտանիքերում, մեզ ոչ ոք չի կարող հակարակը համոզել։ Ոչ ոք, ոչ տղաների գեղեցիկ խոսքերը, ոչ էլ տղաների նսեմացնող խոսքերը։ Ոչ Ամոսիների չքան իդեալական հարաբերություններ չկան, չէ՞, սիրելի քանայք։ Ոչ մի տեղ չկա։ Մենք Կոմոթե ակամա ուզելով թե չուզելով երբեմն են, վնասներ ենք werke ենք իրար հասցնում նույնիսկ ամենամոտ մարդկանց մարդկանցով իրար հետ լինելուց werke ենք իրար հասցնում բայց այդ werke-երի ժամանակ շատ կարևոր է շատ-շատ կարևոր է որ մենք կպած լինենք Աստծոց որ նա ասի մեր ինքն է գնահատականը որ նա որոշի մեր ինքնությունը Ո՞վ չէ դիմացինի կարծիկը, ոմանք քեզ հաջողակ կը համարեն, ոմանք քեզ ցախողակ կը համարեն, ոմանք քեզ գեղեցիկ կը համարեն, ոմանք քեզ տգեղ կը համարեն, ոմանք քեզ հինավուրց կը համարեն, ոմանք քեզ մոդային ճաշակով կը համարեն։ Ոմանք այսպես, ոմանք այնպես, բայց կա մեկը, որ դա է կարևորը։ Կա մեկը, մեկի կարծիկը, որ դա է կարևորը եւ դա է որոշողը։ Ես չեմ ասում հաշվի չառնենք դիմացինի դարձիկը, ով լիցի, մենք խոնարհաբար սովորում ենք միմյանցից։ Մենք խոնարհաբար լսում ենք քննադատությունները եւ մեր թերությունները դիմացինից։ Ես դա չեմ խոսում, ես խոսում եմ այն, որ գալիս է ճարտելուք ո ինքնությունը։ Ճարտելուք ո բնավորությունը։ Այն սուրբ բնավորությունը, որ Աստված քեզ ստեղծելիս դրելա։ Կանե՞ք կան, որոնք ուժեղ բնավորություն ունեն։ Կանե՞ք կան, որոնք ավելի փխրուն են։ Ոսկես է այության մասին: եւ ոչ նայա սխալ, ոչ նայա սխալ։ Մարդը մեկը ու ունի ամուր բնավորություն, դրա مار աստված իրեն ամուր տեղերում, տեղերում է դնում, որ ճոկոտը ցենց ぴնդ ճեղքումներ ա բերում, յուս տեղերում էլ պետք է նորբ աշխատանք։ Այդ իր կանց այտենց նորբ աշխատանքի վրա կդնի, որոնք փխրուն են իր պեսներին բարձրացնելու, իր պեսներին օգնելու եւ իրանով զորանալու։ Ամեն։ Ամեն, երբ Աստված ասում է թե ով ենք մենք, սարերը լցվում են, ձորերն է, ձորերը լցվում են, սարերն էլ հարթավայր են դառնում։ Երբ Աստված ասում, մենք հարգում ենք իրար։ Երբ Աստված ամեր ինքնությունը որոշում, դա դարում են բոլոր տեսակի մրցակցությունները։ Երբ Աստվածը ասում է թե ով ենք մենք, եթե որ մենք, մենք, մենք մեր աղոթքի սենյակներում վերապրում ենք այդ կարևորությունը, վերապրում ենք այդ ཐանկությունը, որ Աստված մեզ տալիս է, ոչ փոք այլևս երբեք չի կարող ստիպի, որ դու ինքդ քեզ անարգես եւ նաեւ անարգես քո կո կողքի քրոջը։ Ո՞տեվ գիտես, որ դու սիրվեցիր, ուրեմն պիտի սիրես, դու ներվեցիր, ուրեմն պիտի ներես։ դու քեզ բարձրացրած Աստված, դու պիտի բարձրանաս։ Մի օր մի վկայություն պատմեմ, 19-14-15 տարեկան, 15 տարեկան այ օ Ağustos-ի մեջ մի հետաքրքիր նենց զգացողություն ունեցա։ Մի բան էի արել, որ դրա դեմ պայքարում պայքարեሽ, որ ես այդ բնավորության գիծը ճանա նամ ու նորից արել էի դա։ Նորից անցել էի դրա մեջ ու եկել եմ Աստծոց ցենց որ մեզ կոպտաց ամաչած գիտեմ հэс աստված ինձանից նեղացելա բայց գիտեք առաջին իսկ վարքյաններից իր ներկայությունը նենց եկով ու նենց հավատարմություն եսս գացի իր հավատարմությունը որ այդ օրվանից իմ կյանքը փոխվեց որ աստված հավատարիմ անկախ նրանից մենք հավատարիմ կլինենք կամ չենք լինի Աստված սիրում է մեզ անկախ նրանից, մենք իր հանդեպ սխալ կանենք, թե սխալ չենք կանի։ Աստված ընդունում է մեզ, երբ որ մենք գնում ենք իր մոտ։ Աստված գալիս է, երբ որ մենք կանչում ենք իրեն մեր ընտանիքների մեջ ու կոպչունի, ինչ աստիճանի ենք սխալվել։ Ճիշտ է, ճիշտ է։ Չս ապրել այնպես, որ շատ ս, սխալներ չանես, Աստուխոսքի համեմատ լինի, վնասներ չբերես, վնաս չկրենք օปաճառով։ Բայց երբ որ եղավ շատ կարևոր է։ Արաք մի հատ ինքդ քեզ գաս, արաք քեզ շտկես, ու շտկես իրավիճակը եւ այն ցավը, որ դուք պատճառել ենք, մենք պատճառել ենք մեր դիմացիներին, մենք կանենք շատ լավ գիտենք մենք ինչպես կարող ենք ցավեցնել, մենք wark-ով կարող ենք ցավեցնել, լռությամբ կարող ենք ցավեցնել, խոսքերով կարող ենք ցավեցնել, ճիշտ նասած իմ մտքից hiç չի հեռանում այդ կատակը, երբ որ կանաստոներին ասացին Գիտեք երկնքում կան այդ չկան ու բոլորը ապշած էին ասումով որտեվ գրված այ գրված է 30 կես ժամի çapով բան եղավ չէ լրություն եղավ երկնքում Ա՜ մենք ունենք մենք ունենք այդ գայթակղությունը խոսել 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 խոսելու Եկեք կարթանք 쌓ումս 144 12-ը Հաւմոս 144:12 Շատ հրաշալի ու հիանալի խոսք կա գրված եւ այստեղ ովքեր որ դեռ ամուսնացած չեն, ովքեր որ պատրաստվում են ամուսնանալու, խոսքը աղջիկների մասին է, որ մեր worthinերը մեծանան տղայությունից ինչպես նորաթունկ цаրեր, եւ մեր աղջիկները ինչպես անկյունի սյուներ, պալատների ձևով կանդակված։ Աղջիկներին համեմատում է անկյունի սյուների Եվ պալատների ճևով կան դակված երկու բան, որ ուզում եմ ուշադրություն դարձնել, որ անկյունի սյուրերը, սյուները դրանք պարզապես քարեր չեն։ Անկյունի սյուները ամուր կայուն քարեր են, ամեն քար չի ընտրվում անկյունիցյուն։ Օպահվում են իրենց վրա հիմնված կառույցի ամրությունն ու կայունությունը։ Սյուները իրենց վրա պահում են շինության ամրությունը ծանրությունը նայենք մեր կյանքը որքան բերենք կրում մենք մեր ուսերին չէ երեխաներ դաստիարակություն օրվա մակրությունը հոգս հակոստը կերակուրը աշխատանքը ասումա իրենց վրա կրում են կառույցի ոնց ողջ ճնշումն ու ծանրությունը դիմացկուն են ու երկարակյաց եւ շատ հաճախ երբ կառույցի մյուս մասնիկները փլվում են շատ ենք չէ տեսել սյուները կանգուն են մնացած կամ ամբողջովին կամ կիսով չափ Նրանք կառուցվածքային քարեր են, ոչ այնպիսի տարեր, որոնք ավելորտ են կամ պարզապես զարդարանքի ու գեղեցկության համար են։ Նրանք թանկագին, արժեքավոր, փորձարկված, քննված եւ ընտիր գտնված քարեր են։ Ես խնդրում եմ, որ ցույց տանք նկարները սյուների Որևէն այդ քարերը հենց այնպիսին չեն։ Աստուռ նպատակը իր դուստրերի համար անխտիր աղջիկների համար, ասումա, որ աղջիկները մեծանան, ինչպես Անկյունի Սյուներ պալատների ճևով կանդակված։ Իմա նկարները մի քանի նկար են պատրաստել, որ պիսի իրար են նայեն։ Պալատների ճևով են կանդակված։ Իրենք կրում են փորք, իրենք կրում են պատիվ, իրենք կրում են գեղեցկություն, իրենք կրում են կարևորություն, իրենք կրում են արժեք, հիացմունք։ Իրենք ով հիանում են, եւ նայեք մեկը չի։ Իրենք սյուներ են, իրենք միասնությամբ մեջ են ուժեղ։ Իրենք միոբան են ողում այդ ամբողջ ծանրությունը պալատների։ Խնդրում եմ, կթերթեք նկարը։ եւ պալատների ձևով են կանդակված։ Նախշերը նայեք ինչքան գեղեցիկ են։ Շատ գեղեցիկ են, շատ արժեքավոր են, որ նայում ես ու հիացմունք ես ապրում։ Մյուսն էլ խնդրում եմ, մյուսն էլ թերթեք և անցնենք առաջ։ Աստված հենց այսպիսի հենց այսպիսի նպատակ ու ծրագիր ունի իր յուրաքանչյուր աղջկա համար։ իր յուրաքանչյուր իգական սրի ներկայացուցիչը որ ծնվեց, ինքը պետքա գրի իր ֆարքը, ինքը պետքա պատմի իր առարջի ֆարքը։ Բայց մենք գիտենք, չէ՞, այս քարերը հույսպես չեն ծնվում։ Դրա համար ասում եմ, աղջիկները մեծանան։ Դրա համար մեր քանդակագործը թույլ է տալու, որ մեր կյանքում غان իրավիճակներ, որ քարի մի փոքր կտոր պիտի թռնի, մեծ կտոր պիտի թռնի, ինչ ո՞նց են, չէ, այդ գործիքներով քարը հղկում, քարը տաշում, հետո քարն են փայլացնում, հետո քարի վրա նախշեր ու զարդեր են տալիս։ Այս ամեն ինչը մեզանից գնում ա։ Մեզանից գնում ա այն, ինչ որ պետք ա գնա, եւ պետք ա մնա այն, ինչ որ տերը ուզում ա ցույց տալ մեզանով աշխարին մեր խաչքարերի համար ասում են, չէ՞, որ այսպես մի օրենք կա, որ խաչքարի յուրաքանչյուր զարդը նախշը չպիտի կրկնվի։ Չէ՞ նմանատիպ ես բան եմ լսել, եւ նույնպես էլ մեր քանդակագործը իմ նախշը քո նախշին նման չի։ Խոսքա, չէ՞, իմ հանճարը ձեր հանճարին վնաս չէ։ Ձեր նախշը եւ իմ նախշը պատմելու են մեր Արարիի փառքը։ Եվ իրար հետ միասին, ամեն քարքիսուսին։ Տրանք չեն կարող լինել աննշան, չեն կարող լինել ճերևացող, չեն կարող լինել մի բոմ, որոնք հյացմուկ չեն առաջացնում։ Տերը յուրաքանչյուրին աչքը իր որ բնակավարում է կդնի, լինի ճերևացող բնակավարներ, լինեն ճերևացող բնակավարներ, միև նույնն է։ Դու այդ բնակավարներուն պետքա պատմես Աստո парքը իրոք գեղեցկությունը, իրոք սիրունությունը, բայց եթե չունեցար այդ կապը, այդ արմատները, եթե մենք իր մեջ չգցենք, մենք իրենից չենք ստանալու այն ինչ որ մեզ ձևավորելու է։ Մենք կձևավորեն դիմացինի կարծիքը, մենք կձևավորեն վայ շուտ ամուսնանամ տանը չմնամ կարծիկները։ Վայ մի հատ երախաբերեմ, որ չբերչ անոնը չկպցնեն ինձ վրա։ Հետաքրքիր հասարակություն ա մեր հասարակությունը։ Չեն հանգստանում ինձից, չեն ամուսնանում։ Եվ առաջին երախան չեն ունենում։ Քանիz առաջին երախան ունենում են, բոլորի սիրտն ընկնումա տեղը։ Գործիս իրան չէր տված այդ դարդը քաշելու։ Առանց դրան այդ մարդկանց եթե կա խնդիր, ցավումա։ Սիրելի քույրեր, եկեք ճանենք նոմ ան։ Ինչ գիտեմինչ եմ ասում, բայց եկեք ճանենք էլի։ Առանց դրան ցավումա, այդն էնց երևույթը, հղիությունն էնց երևույթը, որ չես կարա չտեսնես, անպայման տեսնելու ես։ Հင်းս նորություն լինի կը տեսնես դու մի հարցը եթե չես տեսնում սпасում ես ու չես տեսնում ծածու քսենյակում այդ աղոթի որ այդ մարդուն ավելորտ անգամ հարցով չցավացնես հա սունությունը անկյունից սյունի վերածվելը աստուք ողմից ձևավորվելն ու զարդարվելը աստու ուզածի պես աստու կոմքի պես որպես աղջիկ, որպես մայր, որպես կին, որպես ընկերուհի, որպես օкнаկան, որպես կեսուր, որպես զոքանջ, հա, զոքանջներին էլք մոռացել։ որպես զոքանջ, որպես տալ։ Եվ այլն։ Ժամանակա պահանջելու, մեր համազայունությունն ա պահանջելու, մեր ցանկությունն էլ ա պահանջելու։ Երբեմն նաև մեր արցունքներն ա պահանջելու, որտեվ կան իրավիճակներ, որ դու անցնում ես ինքդ քո վրայով որ պիսի աստծո այդ vora կո մեջ ձերք բերվի բայց այն ինչ որ արդյունքում կստանանք տեսակ արժի դրան ասեք որ արժի արժի որ այդ парքը տեսնվի արժի որ տեսնեն ամեն ու հետո menk el մատղաշ քույրերին մատղաշ հարսներին մատղաշ աղջիկներին կսովորեցնեն կասենք եսելեմ այդ ժամանակում այդ վիճակում եղել ամեն ամեն Եվ շատ կարևոր է ոչ թե ամուսնանալը, իմանալ, թե ովենք մենք, ովենք մեր ինքնությունը։ Եվ ոչ թե ամուսնանալ, այս աշխարը փնտրումա, չէ, երջանկության բանաձև են փնտրում այս աշխարում։ Որնա երջանկությունը։ Մեկի համար ճոխ հացերն են, մյուսի համար ճամփորդությունն, նա մյուսի համար մի գաված սուրճն է, առավոտյան շոկոլադի մի կտորով։ Մեկի համար երջանկությունն իր ամուսինննա, յսի համար երջանկությունն իր երեխաներն են իր աշխարհն են երեխաները բայց այս բոլորը անկայուն են եւ ժամանակավոր են հերիքա մի մի հատ ամուսինը ցավացնի երջանկությունը փልվում է հերիքա երեխաները ամուսնանան եւ կապը թուլանա արդեն ծնողների միջև ծնող երեխա հարաբերությունների միջև մարդու երջանկության երջանկությունը փልվում է Ամերիկա ինքը ճանա հնարավորություն ճամփորդելու կամ ճոխ հակոսներ հักնելու մարդու երջանկությունը փልվում է։ Ես գտել եմ երջանկության բանալին, հեսա ձեզ եկասեմ։ Առակած 3:18։ Առակած 3:18։ Աստվածաշնչյան երջանկություն, աստվածաշնչյան հավիտենական, անփոփոխ, անսասան բանաձևը նա կենաց ծառ է նրանց համար որ բռնել են նրան եւ նա իրան պինդ բռնողին երջանիկ կանի ամենա կենաց ծառը սա իմ կյանքի խոսքն է կենաց ծառը նրանց համար որ բռնել են նրան եւ նա իրան պինդ բռնողին երջանիկ կանի լավա օշնվածը ունենալ ամուսին ունենալ կին օշնվածը ունենալ երեխաներ օշնանքա ունենալ ընկերուհիներ շրջապատ բայց իրենք չեն մեր երջանկության աղբյուրը Իրեն երջանկության ատրիբուտներ են։ Երջանկություն՝ ի՞նչ ասեմ։ Կարևոր մասնիկներն են, բաղկացուցիչ մասնիկներ են, բայց երբեք աղբյուրը չեն։ Եթե աղբյուրը կա, կո երջանկության ծառի վրա ի՞նչ ասես գեղեցիկ կաճի։ Եվ խոսքը այստեղ որ ասում է նա կենას ծառը նրանց համար, որ բռնել են նրան եւ իրեն պինդ բռնողներին երջանի կանի, մի քանի համար վերև որ կարդում ենք, խոսքը իմաստության մասին է։ អស់ մայ մաստությունը ծայնա տալիս փողոցներին իմաստություն հեսա կկարթանք առակաց 313 ասում է Երանի այն մարդուն որ իմաստություն է գտել եւ այն մարդուն որ հանճար է ստանում եւ մենք գիտենք նաեւ որ երբոր խոսքն էլ կա որ ասում ա որ իմաստությունն ասում ես իմ հոր կողքին էի երբոր ստեղծվում էր այս ամեն ինչը այս աշխարհ աշխարհի սկզբից առաջ էի ես մենք գիտենք որ հենց այդ Ի, ի, իմ աստությունը հինց, մար հենց մարմնացած հենց ինքը Հիսուս Քրիստոսն է։ Եթե որ մենք պինդ ենք բռնում մեր Հիսուս Քրիստոսին, իր խոսքը, իր հրամանները, իր նշանակությունները, իր princip-ները, սկզբունքները, երբ որ մենք ամուր ենք բռնում, հնարավոր չի որ մենք երջանիկ չլինենք։ Ես եր չեմ ասում մենք խնդիրներ չենք ունենա, այո։ Ես ասում եմ երջանիկ կլինենք։ Ամեն։ Ամեն, եւ գիտեք, առակացի այնտեղը որ ասում է Իմաստունքինն է տունա կառուցում։ Ես սիրում եմ Աստվածաշնչյան խոսքերը համադրել, հեսա մենք էլ իրար հետ իր մի քանի խոսք ենք համադրելու։ Երանի այն մարդուն, առակաց 3:13, երանի այն մարդուն, որ իմաստուն է գտել եւ այն մարդուն, որ հançար է ստացել։ Հիմա։ Առակաց 3:15-ը. «Նա պատվական է գոհարներից եւ քո բոլոր ցանկալի բաները նրան ճարժեն» հիապելենք խոսք կարդալու առակած 9-10 իմաստության սկիզբը տիրոջ երկյուղնա եւ ամենասուրփին ճանաչելը հançար հիմա երբ որ համադրում ենք այս երկու խոսքերը վերևի որ երանի այն մարտուն որ ե, այն մարտուն որ իմաստությունն է գտել եւ այն մարտուն որ հançար է ստանում եւ ամենակարողին ճանաչելը հançար նշանակում ա որ երբ որ ամեն անգամ երբ որ մենք աստուն ճանաչում ենք մենք հançար ենք ստանում մենք դառնում ենք հançարեղ մարտիկ։ Ամեն անգամ երբ որ աստուն ճանաչում ենք իր բնավորությունը, իր ձեռագիրը, իր խոսքերը, իր ворվեցողության, ամեն ինչը մենք հançար ենք ստանում։ Եվ ասում ամ նա պատվական գոհարներից եւ բոլոր ցանկալի բաները նրան չարժեն։ Հիմա կարդալու ենք առակած 30:10, առաքինիկին ով կարող է գտնել նրա գինը ավելի է քան թե գոհարներ։ Հիմա Վերում ենք երկու խոսք իրար հետ։ Իմաստուն կինը հançer astanum ամեն օր աստուն ճանաչելիս եւ իմաստուն կնոջ գինը ավելի ա քան թե գոհարներ։ Մնաց ունենանք այդ իմաստությունը, չէ՞։ Իմաստը իմաստության, իմաստության սկիզբը ծիրոջ երկյուղն է։ Կարդալու ենք առակած 31-ի ամենավերջին խոսքը սուտ 30-ն ներերություն նախավերջինը սուտ է վայելչությունը եւ ունայն գեղեցկությունը այն ինքն է որ վախենում ա տերից նա կգովվի հիմա այս երկյուղը տիրոջ հանդեպ այս ամեն ինչի արմատը եւ այս цаրի արմատներում հագիստ կարող ենք տեղավորել տիրոջ երկյուղը այս տիրոջ երկյուղը որ մենք ունենք իր նկատմամբ մեր սրտում կձևավորվի իմաստության սկիզբն ա Եվ երբ որ մենք իմաստություն կստանանք աստվածային իմաստությունը, երբ որ մենք կստանանք, մեր գինը գնալով կդառնա գողհարներից ավելին։ Գողհարներից ավելին։ Եվ մենք ամեն օր երբ որ, որ ճանաչենք Աստուն, մենք հանճար կստանանք, մենք կլինենք հանճարեղ, իմաստուն գողհարներից <th> կանայք։ Գողհարները դրանք <th> կագին քարեր են, շատ թանկ արժեք եւ <th> կագին քարեր են։ Եվ առակած հենց 1 րոպե։ Առաքած 31 10-ի մեջ, 10, որ ասում առաքինիկին ով կարող է գտնել նրա գինը ավելի է քան թե գոհարներ։ Համեմատում է համեմ առաքինությունը գոհարների հետ շատ անգամ, երբ որ լեզվական կրթություն չես ունենում կամ մի քիչ բարռերին այդ ծանոթ չես լինում, առաքինի իմաստը հասկանալը մի քիչ դժվար է լինում։ Ինչ է այդ առաքինությունը։ Ես փորփրել եմ բարարան, ձեզ համար եւ ինձ համար։ Որնա առաքինությունը։ Առաքինությունը բարարանները, բացատրական բարարանները սահմանում են, ասես, մարդկային լավ հատկություններով օշտված։ Բարոյապես անբասիր, այսինքն, և, չես կարող բիծ գտնել նա բարոյա, նա բարոյական կերպարա։ Հիոնալի, հոյակապ, པարկեշտ, ազնիվ, բարոյական, ազնվաբարո, բարի վե վեհանցն։ Ահա այսպեսինը առակինի կինը ու էս ու էս ամեն ինչը ծնումա առակինությունը մեր մեջ ձևավորվելու է երբ որ մենք կգտնենք տիրոչ երկյուղը։ Տիրոչ երկյուղը հիմա ասայլ ասեմ ինչն է տիրոչ երկյուղը։ Տիրոչ երկյուղը այն պատկառանքն այն հարգանքն այն վերաբերմունքն է որ մենք ունենք աստծո նկատմամբ։ Նրանով հիանալու կարողություննա որ դու հիանում ես նրան, դու միշտ նմանվում ես նրան ումով որ հիանալու ես։ Եայ, դրոջ երկյուղ այդպիսի բանա։ Դրա համար այդ երկյուղը ծնելույի այդ իմաստությունը մեր կյանքում, իսկ այդ իմաստությունը մեր գինը դարձնելու է գողարներից ավելի opathological ուthank։ Ու երբ որ նայում ենք առակած 31-ի կնոջ այդ կերպարներին, սովորաբար մենք որ նայում ենք գինը, իբրև թե դնային տտեսուհի ա գոքսերի եւ գործերի տակ կքածա, ճզմվածա, ջարթվածա, խնդշումեմ, գնացեք տուն եւ ուսումնասիրեք arachnini իննա իդեալական падկերա ներկայացված էտեղ աստված ներկայացնում է իդեալական կնոջ падկեր ինքը գործարար է ինքը աշխատասեր է առավոտ կանոխ արտնանում է իր ճաշը հացը պատրաստում ասում են նրա ճրակը չի հանկչում նա ձերքը մեկնում է իլիկին ասում է հոժարությամբ իր տնային գործերին հոժարությամբ է անում ինչը ասում նա նման է վաճառականի նավերին նրանից հերվից են գալիս նրա հացը նա մտածում է արտի վրա ասում է որ ծախի եւ առնի գորգաշինում, կտավաշինում, հետո այդ ասում է իր համար, որ ծախի, այսինքն մենք տեսնում ենք, որ գինը նաեւ գործարար, գործունյա կեր пара աստվածաշնչում։ Գինը ոչ միայն լավ տնտեսվար է, տեսնում ենք նրա ադմինիստրատիվ հատկությունները, նրա կառավարելը, աշխատանքը դասավորելը, որտեղից ենք սա հասկանում, այնտեղից որ ասումա որ զմրան օրվա համար նա հանդիստ է որովհետև իր ընտանիքը արդեն կրկնահան դեր ցահակած այսինքն նա նախորոք է մտածում եւ վաղվա օրվա համար ասում է նա շատ ուրախ Ոնոյմս է սբի գործերը անում։ Կինը հետեւողական է, մտիկա անում իր տան ընդհացքին ծույլ-ծույլ չի ուտում հացը։ Ընտանեկան հարաբերություններում ասում են, որ թիները եւ նրա ամուսինը վեր ընկնում, նրան գովաբանում են։ Նրա ամուսինը հայտնիա դռներում ինքն իրեն չի ծույց տալիս, բայց Աստվածաշունչի վերջին խոսն ասում ա՝ տվեք նրան իր ձերքի արդյունքից եւ նրա գործերը, ասում ա, գովելու են նրան։ Որտեղից նրան այսքան ուժ, չէ՞։ Եվ ոսեմ, որ սա նաև ինչ որ առումով նաև հավակական կերпара։ Ամեն քին զարգացածած սրանցից մեկում, մի քանիսում դեռ չգիտեմ, դեռ չեմ հանդիպել քին, որ բուլլ լուրում օնթերի գնում է 100%ով բայց մենք կարող ենք ցկտել դրան, մենք կարող ենք ամեն բաժնի մեջ ունենալ հոժարություն, ուրախություն ապագա ուվամեջ եւ բանալի բառը սա է, որ ասում այն ինը որ վախենումա տիրոջից, նրա մտերմությունը աստծո հետան, հենց աստծո հետ մտերմությունից ու երկյուղից էլ ինքը ստանումա իր կյանքի համար բոլոր տեսակի հրահանգները, մտքերը, հանճարեղ գաղափարները, արտը ոնց առնի, ոնց ծախի, ոնց տնկի, ասում է բեհեզ ու ծիրանի ա նահակած, նա հետեւում է այսքան գործերի մեջ հետեւում իր արտակին տեսքին փնթի գսգզված մազերով ման չի գալիս նա հեթևում ա իրեն նա խնամում ա իրեն բայց արդյունքում երևում ա իր ամուսինը բայց գիտեն որ դա այդ կնոջ ամուսինն ա ոմեն իրլի քույր էր այսօր սա էր իմ ուղերձը գլխավոր էդ կարևորագույն բանը տiroչ երկյուղը որը կծնի մեր մեջ իմաստություն եւ այդ իմաստությունը մեր գինը ավելի կանի գոհարներից Ամեն եւ մենք կկարողանանք այս ពិសի մտնոլորտի մեջ էլ ծաղկել, Աստծո տված մտնոլորտի մեջ էլ ծաղկել, կծաղկի մեր տունը, կծաղկեն մեր հարաբերությունները, կծաղկեն ուր որ որ մենք գնանք։ Ամեն։